Հյուրասիրություն։ Հա։ Բայց ստե կարանք մի հատ մի հատ էլ ասես։ Հյուրասիրությունը չենք մերժում ընդհանրապես, եթե կա, պետք է գնալ։ Բարև եղբայր, լավ եք։ Բարև եղբայր, լավ եք, քարտեզ։ Բարև։ Լավ է։ Բարև ձեզ, պարոն վարչապետ։ Բարև ձեզ։ Քարտեզ այ։ Բա ո՞վ է տանտերը։ Տանտերը ո՞վ է։ Ուր է հյուրասիրող կողմը, ուր է, պարոն Թորոսյան։ Մենք ենք հյուրասիրող կողմը։ Չեն թողում մտնեն մարդկանց ժողովուրդը ներս։ Լևոն, թողեք այդ ժողովուրդը ներս գնա։ Այս խաղի ժողովուրդ։ Մենք չենք էլի։ Պարոն Պապոյան, գինիների փառատոնը ո՞նց է անցնում։ Շատ լավ, պարոն վարչապետ։ Իսկ լուսաբանվում, հա։ Այո, 8000 գինի է Հայաստան եկել 63 երկրից, մի քանի հարյուր ընկերություն, եւ ամենակարևորը, ունեցել ենք B2B, որին Հայաստանի 40 գինեգործական ընկերություն է մասնակցել, եւ մի այդքան էլ ավելի շատ, մոտ 100 ընկերության, այսպես ասած, գնորդների պատասխանատուներ, վաճառքի պատասխանատուներ։ Օրինակ, ասենք, Աֆրիկայի ամենախոշոր դիստրիբյուտորը եվրոպական շուկայից։ Եվ հիմա Օլիմպիադային զուգահեռ Ոայ, մի հատ էլ շնորհակալ եմ անչափ։ Եվ հիմա Օլիմպիադային զուգահեռ, պարոն վարչապետ։ Միջոցառում Օլիմպիադա է կոչվում։ Ну, մոնդիալ է կոչվում, Եկեք, եկեք ելակ կերեք։ Երեխեք, եկեք։ Պարոն վարչապետ, ինձ կտան քարտեզ։ Երեխեք, եկեք։ Եկեք, եկեք ելակ կերեք, եկեք։ Հյուրասիրում։